Ցմտիսդ բարի բոլորիս, սիրելի դպրոց։ Ուսումնական տարվա առաջին օրը Ալավերդու Ստեփան Շահումյանի անվան համար 5 ավագ դպրոցի սաները դիմավորում են բարձր տրամադրությամբ։ Արդեն երկրորդ տարին է, ինչ ավագ դպրոցներն առաջին դասարանցիներ չեն ունենում։ Մանկավարժներին դա տխրեցնում է, սակայն միաժամանակ նաև պարտավորեցնում, քանի որ աշխատելու են բարձր դասարանի աշակերտների հետ։ Շատ բանիմաց, շատ լավ աշակերտներ են գալիս մյուս հիմնական դպրոցներից, իսկապես գիտակցելով, թե ուսումը ինչ է և իրանք ուր են եկել։ Այս տարի շատ ընդունել ենք Կաճաճկուտից, Հագու դպրոցից, 11 աշակերտ։ Այս տարի Ալավերդու համար 5 ավագ դպրոցում կսովորի 265 աշակերտ, որոնցից 42-ն այս տարի ընդունված տասներորդցիներն են։ Դպրոցի տնօրեն Լաուրա Մելիքսեթյանը տեղեկացրեց, որ դպրոցում այս տարի նաև նախակրթարան է գործելու, որտեղ երեխաները կուսումնասիրեն տարբեր առարկաներ։ Այս պահին ելույթ ունեցան մեր պստիկները և ունենք փաստաթղթերով 18 աշակերտ։ Բոլոր թաղամասերով մարշրուտնի տաքսին պետք է այդ աշակերտներին հավաքի, բերի թիվ 5 դպրոց, իսկ տուն տանելը արդեն դա ծնողի վրա է, ծնողը կմոտենա դպրոցին և ինքը իր երեխային կտանի տուն։ Ես անցյալ տարի եմ եկել այս դպրոց, եկել եմ համար 2 միջնակարգ դպրոցից, իհարկե ձեռք բերեցինք նոր ընկերներ, նոր շփումներ, ինձ շատ դուր է գալիս մեր դասղեկը, շատ լավ դասղեկ է։ Բարձր տրամադրությամբ եմ եկել, երկարատև և հաճելի հանգստից հետո եկել եմ դպրոց, որպեսզի լուրջ եմ շատ տրամադրված, որպեսզի շատ լավ սովորեմ, ցուցաբերեմ բարձր առաջադիմություն։ Ուրախ եմ, բայց հենց որ գնում էինք, օրինակ, արձակուրդ, ուզում էի դպրոց գնայի, հենց ուզում էի գնալ դպրոց, արդեն ուզում էի էլի արձակուրդ գնայի։ Մայրենին, բայց անգլերենի դասատուին եմ շատ սիրում։ Ո՞նց ես անցկացրել ամառային արձակուրդները։ Գնացել եմ հանգստանալու։ Տոնական բարձր տրամադրություն է տիրում նաև Ալավերդու Սայաթ-Նովայի անվան համար 8 ավագ դպրոցում։ Աշակերտներն անհամբերությամբ են սպասել այս օրվան, ուրախ են, քանի որ նորից կտեսնեն ընկերներին և սիրելի ուսուցիչներին։ Գիրք ենք ստացել, ուրախացել ենք։ Այսօր առավոտյան գնացինք մեր միջոցառմանը, որտեղ ունեցավ դպրոցում, իսկ հետո գնացինք դասարան և ստացանք գրքերը, ստացել ենք 17 գիրք և մեծ հույսով շուտով կսկսենք դասերը։ Հույս ունենք, որ շատ լավ կսովորենք։ Շատ լավ է անցել արձակուրդները և մեծ սիրով դպրոց ենք եկել ու շատ կարոտել էինք։ Դպրոցի տնօրեն Ալվարդ Բաբայանն ասում է, որ այս տարի 19 նոր աշակերտ են ընդունել։ Դպրոցում սովորում է 395 աշակերտ, ծրագրային փոփոխություններ չեն եղել, աշակերտները կսովորեն նախկին ուսումնական ծրագրով։ Իրենք առաջին և երկրորդ դասարան արդեն մարում են։ Երևի 2018 թվականին նոր կկայանա ամբողջ ավագ դպրոցը ամբողջությամբ, այլևս չենք ունենա հիմնական դպրոցի որևէ դասարան։ Կունենանք միայն 10, 11, 12։ Ձեզ բարի ուսումնական տարի, սիրելի դպրոցականներ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։